Patras! Ushadi! Ushadi! Amazarkov! Amazarkov! Krak! Normal ասաղ թոչանան գստանան, ամպործան կարասնենք իրանց էլի։ Ամենակարին, որ դու խով ենք, վախենալու բան չկա ու առաջ են գնալու։ Վերաձգությունց հետո մենք արդյունքները իմանում ենք, վերելուծում ենք, եթե կա կարիք կա ուղումներ մտցնելու, ուղումները մտցնելուց հետո նոր շարունակում ենք մնացածը։ Տասնյակներով մեր մոտ իրենց տեխնիկան է արգրավում, այսպես ասած, և իրենց տեխնիկայով մենք մարտը վարում ենք իրենց դեմ, որը որ մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Գալիս են բարձր տրամադրությունով, մարտական ոգին արդեն բարձր վիճակում, մեր ժամկետային ձևոները ուրախանում են դրանից, մեկի հորեղբայրն է, մեկի քեռու որդին է։ Աղին ջերմ թե բարևներ, թե իմանա, որ ամեն ինչ նորմալ է։